Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովում ուշագրավ հայտարարություն էր արել, ասում է՝ հատիկ առ հատիկ թալանածից ենք մեզ պարգևավճարներ տվել։ Բոլոր պաշտոնյաները Նիկոլ Փաշինյանի քպականները 8 միլիոնի, 10 միլիոնի պարգևավճար էին ստացել, ընդհուպ նաև Նիկոլ Փաշինյանը։ Արդար է դա, այսինքն ձեզանից հատիկ առ հատիկ թալանը վերադարձնում են, իրենց պարգևավճարներ են տալիս։ Արդար է, պարոն Ղազարյան։ Խոսանք, խոսանք դրա մասին։ Եկեղեցի խոսանք։ Դուք 2023 թվականին, պարոն Ղազարյան, ինչպես նաև 2025 թվականին հետ վերադարձրեցիք շատ գույքեր։ Ինչի դիմաց։ Ասում են սպառնալիքներ են եղել։ Եղել են ձեզ սպառնալիքներ, պարոն Ղազարյան։ Ձեր ընտանիքին, ձեր երեխաներին, ձեր որդուն։ Խոսանք։ Սպառնալիքների արդյունքում հետ վերադարձրեցիք։ Չգիտեմ։ Իշխանությունները, իրավապահ մարմինները դրա համար հետ վերադարձրեցիք Եռաբլուրի հողերը, նաև շատ գույքեր։ Եղել է նման բան, պարոն Ղազարյան։ Հիմա անձրև է գալիս, ջուրը վառանա, հետո պիտի բանաս փոխած վարձավեր։